Առաջին համահայկական վիրտուալ համալսարանը արդեն 3 տարեկան է։ Հայ բարեգործական ընդհանուր միության ընդհանուր ժողովի պատվիրակություններին երամյա գործունեությունն է ներկայացնում օնլայն ուսուցման կենտրոնի հիմնադիր Երվան Զորյանը։ Վիրտուալ համալսարանում սովորում են հիմնականում Սփյուռքի հայ երիտասարդները, նրանց միայն 5% հնարավորություն ունեն իրենց բնակության երկրում հաճախել հայկական ուսումնական հաստատություն։ 95%-ի համար էլ գործում է վիրտուալ համալսարանը։ Մենք պետք ունենք ամեն ձևով մեր ունեցածը դերեկացնելու ամեն հայության։ Արցանց հայերենը հասանելի աշխարի բոլոր երկրներում 7 լեզուներով։ Այս սենյակում են հայաստանյան դասախոսներն իրենց աշխարհասփյուռ ուսանողներին օնլայն սովորեցնում հայերեն, հայոց պատմություն ու հայ մշակույթ։ Վիրտուալ համալսարանում քննությունները, գնահատականները, առաջադրանքները, համատեղ քննարկումները, ամեն ինչ գրեթե նույնն է, ինչ իրականում։ Օվսանան համալսարանի ֆրանսերենի վիրտուալ ուսուցիչ ինստրուկտորներից մեկն է, ունեցել է ոչ միայն հայ ուսանողներ, հայաստանով ու հայ մշակույթով հետաքրքրվող օտարի երկրացիներն էլ են օգտվում վիրտուալ համահայկական համալսարանից։ Ունեմ ուսանողներ, որոնք պարզապես հետաքրքրված են հայկական մշակույթով, եկել են Հայաստան, սիրահարվել են Հայաստանին։ Վիրտուալ համալսարանի կարևոր գործընկերն է Կրթության և Գիտության նախարարությունը։ Արմեն Աշոտյանը 3 տարի առաջ ստեղծված համարձակ նախագծին պատրաստվում է պետական արտոնագրում տալ։ Մենք ձեռնարկում ենք հիմա միջոցներ վիրտուալ համալսարանի ղեկավարությանը, որպեսզի վիրտուալ համալսարանը ստանա լիցենզավորված ուսումնական հաստատության կարգավիճակ, այդպիսով դառնալով Հայաստանում առաջին վիրտուալ պետության կողմից ճանաչված լիցենզավորված բուհը։ Սփյուռքի ուսանողները ևս կսովորեն իմաստուն խաղի գաղտնիքները, ամենահայկական կրթական ծրագիրը կունենա նաև շախմատի բաժին։ Վիրտուալ ուսուցման համակարգը շուտով հասանելի կլինի նաև iPhone-ով, հավելվածի նախագիծը Apple-ում է։ Համահայկական համալսարանն ունի 7000-ից ավելի ուսանողներ և 60-ից ավելի վիրտուալ ուսուցիչ համակարգողներ։ Եռամյակի համար վատ ցուցանիշ չէ, բայց հիմնադիրները մտադիր են ձեռքբերումը եռապատկել և հայկական վիրտուալ համալսարանը դարձնել իրապես համահայկական ձեռնարկ։ Անի Հակոբյան, Ռոմ Աղաջանյան, Arnews.